Բարեթե սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկլուսի Պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր ԲՀԿ խմբակցության անդամ Տիգրան Ուրիխանյան, շնորհակալություն։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Մենք չենք կարող չսկսել Գյումրի իսպանությունից չխոսելով, որովհետեւ ես ձեզ անկեղծորեն ասեմ, բոլոր տեսակի մասնագիտական հմտությունները սկորում են, երբ ես տեսնում եմ 6 ամսական այդ երեխայի նկարը։ Հնարավոր չի դա խուսափել։ Ձեր չգիտեմ, վարկածները կամ մոտեցումները այդ հարցին։ Ինձ դժվար է այդ հարցի խոսել։ Խոստովանում եմ եւս, որ դժվար է, որովհետեւ մի կողմից փորձում եմ զգուշավոր լինել, չշոշափել ոչ քաղաքական, ոչ որևէ այլ թեմա, ոչ մի կերպ չփորձել, ինչ ասեմ, ցավ լրացուցիչ եւ մերձավորներին, հարազատներին եւ գյումրեցիներին, բոլորիս լրացուցիչ ցավ չպատճառելու համար հանկարծ անզգուշությամբ, բայց մյուս կողմից ցավին գումարվում է վրդովմունքը, խեղտող վրդովմունքը, դե որովհետեւ ինչպես պիտի նման բան տեղի ունենար, լավ։ Եվ ամենաառաջին հերթին ու հիմնականում այդ հարցը դառնում է ոչ թե օրհասական, այլ գիտեք, պահանջված, չափազանց պահանջված, այսինքն ես հոգուս, խորքով պահանջում եմ, ակնկալում եմ, չգիտեմ, այսպես պարտադրում եմ, որպեսզի տրվեն պատասխաններ, ինչպես դա եղավ։ Արդյոք կարող էր մարդ Արարածի, ես դրան ամեն դեպքում կենդանաբանական օրգանիզմի տեսակը մարդու տեսակ է, հետևաբար այդպիսին եմ համարել ամենայն դեպս եւ զարմանում եմ, արդյոք կարող էր նա գալ գիտակցության, մթագնացության այնպիսի աստիճանի, որ կարողանար դանակարել, սվինը հարել երեխային կամ մի ամբողջ ընտանիքի այդպիսի վիճակի բերել։ Անշուշտ հարցեր կան, որոնք որ ուղղակի նյութերին չտիրապետելով, պարզապես տարական տրամաբանությամբ անընդհատ տալիս ես ինքդ քեզ, խոսելիս մարդկանց հետ, մերձավորների հետ, մտահոգ մարդկանց հետ, ես ակնկալում եմ պատասխաններ, ինչպես դա եղավ, ես ակնկալում եմ պատասխանատվություն դրա համար, արդյոք այդ Արարածը, այդ օրգանիզմը կարող էր զորակոչվել զինծառայության, կարող էր դառնալ ժամկետային զինծառայող, կարող էր ունենալ հնարավորություն զենք կրելու եւ օգտագործելու, կարող էր արդյոք լքել ռազմաբազան, կարող էր արդյոք իրեն թույլ տալ նման գործողություն, ես ակնկալում եմ պատասխանատվություն։ Քննարկվում է խստագույնս ընդվորում։ Չգիտեմ, աղանդի վարկածը, լսել եք դրա մասին, հա, որ նա ինչ-որ աղանդի զոմբիացված, աղանդի կողմից զոմբիացված ինչ-որ անձնավորություն։ Դե իհարկե, ես ուսումնասիրել եմ այն նյութերը, որոնք վերաբերում են նրա հորը և աղանդի հետ բոլոր հնարավոր և, չգիտեմ, ենթադրյալ կապերը, բայց դա էլ երկրորդական բան է, երկրորդական բան է։ Ուրեմն զոմբիացած էր, ուրեմն նրա տեղը չէր բանակում։ Եվ այդ հարցի պատասխանը ևս պիտի տրվի, իսկ նրանք, ովքեր հնարավոր է թույլ են տվել, խախտումներ կամ չարաշահումներ կամ, չգիտեմ, աչքաթող են արել, ուրեմն պիտի կրեն պատասխանատվություն, էլի եմ ասում։ Նա պիտի կրի բոլոր հնարավոր պատիժները։ Ես չգիտեմ, խոսում են Հայաստանում պատժելու մասին, մի կողմից այո, հոգիս սիրտս պահանջում է, որպեսզի նա ստեղ կրի իր պատիժը, որովհետև գիտեք ինչ, չտանեք հանգարց դրան, չփորձեք հանգարց դրան ավելի փափուկ պատժի ենթարկել, չփորձեք հանգարց դրան փրկել ամենասարսափելից, բայց մյուս կողմից մտածում եմ, էլ լավ, ուրեմն դա մի 18-19 տարեկան անձնավորություն է, ոնց էլ լինի մի քանի տասնամյակ այդպիսինները սովորաբար, կներեք զայրութիս ավելցուկի համար, այդպիսինները սովորաբար երկար են դիմադրում և երկար են ապրում, ուրեմն մենք մի քանի տասնամյակ պիտի մեր պետական բյուջեով դրան կերակրենք, հակցնենք, պահենք, հա, չգիտեմ, բուժենք եւ այլն, բայց դա էլ այլ հարց է, ես հիմա, չգիտեմ, տեսեք, չեմ կարողանում էմոցիոնալ տիրույթից դուրս գալ, հիմնականը ինչ ես ակնկալում եմ, դա պատասխանատվությունն է, խստագույն պատիժն է իր համար, իսկ նաև անդրադարձ չկատարել մեր իրավապահ մարմիններին, մեր իշխանություններին ստեղծված իրավիճակում ես եւս չեմ կարող, որովհետեւ մի փոքր ավելի սառնասրտորեն դատելով իրավաբանական կրթություն ունեցող մարդու համար առաջանում են տարական հարցեր,
voronk vor et operatsiayi entatskum aveli chisht ayn heraparakvats nyuteri himan vra voronk operatsiayi entatskum tegi unetse iradartsumneri het kapas nkatuynem hartsadrumner en arachatsnum orinak ayn epizoda vor khakhatsyakan hakustov de iure hastatsi ayo parzoroshvogh բայց դե յուրե անհայտ անձնավորությունը ձերբակալվում է ռուսաստանյան զինված ուժերի ծառայողների կողմից եւ հարուցվում է քրեական գործ ուրեմն ռուսաստանյան համապատասխան իրավապահ կառույցի տիրույթում օրինակ դա օրինակ այն որ մի քանի բջջային հեռախոսներ ունեցող անձնավորությունը պելենգավորման արդյունքում ասենք 12 ժամ Ես չգիտեմ, այս հարցադրումները նորից եմ կրկնում, ուղղակիորեն հիմնված են այն նյութերի ուսումնասիրության հիման վրա, որոնք որ մեզ հասու են, ես երկրորդ չեմ տիրապետում քննությանը, չեմ տիրապետում բոլոր գործով նյութերին, հետևաբար հարցադրումներս եւ էմոցիոնալ են եւ մակերեսային ինֆորմացիայի տրամաբանության տիրույթում են։ Բայց մի պարզ իրավիճակ կա։ Բոլոր ուժերը մաքսիմալ պիտի դրվեն, բոլոր հարցերի պատասխանները պիտի տրվեն, հասարակությունը մեր պիտի բավարարված լինի, եւ դա կլինի լավագույն դեղամիջոցը բորբոքված կրքերը հանդարտացնելու համար, դա կլինի լավագույն տարբերակը վնասված հոգիները մարդկանց հանգստացնելու համար, կոնը ինչ որ չափով, հա, առավել եւս որ կան այդուհանդերձ կան եւ չխոստովանել դա չի կարելի ինչ որ շահագրգիր ուժեր կառույցներ կամ անհատներ շահագրգիր թե ոչ շահագրգիր դա թողնենք մի կողմ կամ բայց դրսևորումներ կան ազգամիջյան թշնամանք սերմանելու հակառուսական եւ հետեւաբար նաեւ հակահայկական նրանց կողմից տրամադրություններ առաջացնելու նորից եմ ասում բոլոր հարցերի պատասխանները պիտի տրվեն բոլոր մեղավորները պիտի խստագույնս արժանանան իրենց պատիժների Ռուսաստանի արձագանքը սկզբնական շրջանում կարծես թե նրանք ուզում էին ընդհանրապես չանդրադառնալ։ Համենայնիվս պաշտոնական նրանց կանալները հայտնի է, թե ում են ենթարկում։ Իսկ հետո, ասենք, շաբաթվա վերջում նրանք եւ Ռուսաստանի ղեկավարը այնուամենայնիվ անդրադարձան։ Այդ դինամիկան ինչով է դուք բացատրում։ Փառք Աստծո, ես կոմպետենտ չեմ եւ ցանկություն էլ չունեմ խոսելու նրանց անունից, ում համար կարող է նման իրավիճակը երկրորդական լինել։ Որովհետեւ եթե կան լուրջ մարդիկ, եթե կան պատասխանատուներ, եթե կան լուրջ կառույցներ, այդ թվում վերլուծական, հետազոտական, ամբողջ ինստիտուտներ են աշխատում միջպետական հարաբերությունների վրա, հատկապես ռազմավարական գործընկեր պետության հետ հարաբերությունների վրա, ոլորտ առ ոլորտ, ուղղություն առ ուղղություն, քաղաքական եւ ռազմական գործակցությունն իր մասով, իր կառույցներով։ Բա մի պայծառ ուղեղ չկար այդտեղ, որ անմիջապես զեկուցեր տեղեկացներ, որ սա այնպիսի խնդրահարույց իրադարձություն է, ողբերգություն է, որը չի սահմանափակվելու լոկալ դրսևորումներով, տեղում տարածքում կամ ասենք միջավայրում, սա լրջագույն ալեկոծություն է առաջացնելու, իր ազդեցությունն է բերելու հայաստանյան հասարակության տարբեր երևույթների ընկալման վրա, տարբեր ոչ միայն կապված Ռուսաստանի Դաշնության հետ կամ, չգիտեմ, ասենք ռազմաբազայի գոյության հետ եւ այլն։ Կարքերի, բարքերի թողտվության կամ, չգիտեմ, ինչի Ռուսալ լրջագույն հարց է եւ դրան անմիջապես պետք է անդրադառնալ հավուր պատշաճի։ Չգիտեմ, ներողություն չգիտեմ, բայց լավ է, որ գիտակցումը կա, թե ինչ տեղի ունեցավ։ Կա գիտակցում, թե ինչի կարող է սա բերել հետագայում եւ լավ է, որ ձեռնարկվում են, ես տեսնում եմ, որ ձեռնարկվում են միջոցներ, որպեսզի հասարակությունը ստանա պատասխաններ, որպեսզի հասարակությունը օբյեկտիվորեն իր վրթովմունքը աստիճանաբար վերացի պարզապես, ինչ ասեմ, ցավակցության կարեկցանքի փոխելով անցնելով ներքաղաքական թեմանին, այս էմոցիոնալ ֆոնի վրա ԲՀԿ-ի ձեռնարկած համաժողովը, որը տեղ կունենա վաղը, չէ՞,
տեղին, այսինքն գուցե արժեր մի երկու շաբաթով դա հետաձգել։ Դե գիտեք ինչ, դուք հիմա տալիս եք ինձ այնպիսի հարց, որը եթե մենք ձեզ հետ տեղերով փոխվեինք, դա շատ դժվար վիճակում կլինի։ Խղճի, այսպես մի փոքր ավելի, երևի թե ավելի չափազանցված խայտոցից, քան ըստ ստանդարտների ընդունված է ինձանում, երևի դրանից ելնելով ես ձեզ չէի տա այդ հարցը։ Ներողություն, իհարկե, թույլ տվեք այսպես պատասխանել։ Ինչ վերաբերում է երկրում առկա խնդիրներին, կամ եկեք ավելի, այսպես առօրյա խոսակցական ոճով, երկրում ապրելու անհնարինությանը վերաբերող միջոցառմանը, որը ձեռնարկվել է դեռ ամիսներ առաջ, որը տրամաբանական մի ընթացքի փուլ է, և հենց այնպես ու հենց այս պահին չի կազմակերպվել անշուշտ այդ միջոցառումը հետաձգել, որտեղ իր հերթին պիտի քննարկվեն բազմաթիվ ու բազմապիսի հարցեր, ուղղակիորեն նաև առնչություն ունեցող այս իրավիճակի հետ։ Պարոն Աբրամյան, կրկնում եմ, ներողամիտ եղեք, ես կաշկանդված եմ խոսելու Գյումրիի ողբերգության մասին ավելի, այսպես, քաղաքական կամ, չգիտեմ, այլ ձևաչափերի մեջ, որովհետև վախենում եմ լրացուցիչ ցավացնել, վախենում եմ ինքս լրացուցիչ ցավից այդ արդիվ, որովհետև գիտակցությունս չի կարողանում սառնասրտորեն պարզապես տրամաբանել ու վերլուծել, բայց այնուամենայնիվ մի շարք երևույթներ, որոնց մենք ականատես եղանք նաև մեր իրավապահների, մեր դատախազության, մեր իշխանությունների գործելակերպի, ռեակցիայի, ես չգիտեմ, գործողությունների հերթականության մասով, դրանք ևս մտահոգիչ են այն պարզ, այսպես, ձևակերպման, ընդհանուր ձևակերպման մեջ, որը մենք ժամանակ առաջ հնչեցրել ենք անվստահություն հայտնելով գործող իշխանություններին։ Այսինքն շատ ավելի կարճ ու շատ ավելի պարզ ասած, միգուցե մենք ունենայինք այլ որակի իշխանություն, և նաև այս հարցում որոշ բաներ լինեին ոչ այնպես, ինչպես եղան։ Հասկանալի է։ Անցնելով ուրեմն բուն համաժողովին, արդյոք այդ համաժողովին ՀԱԿ-ի չմասնակցել ինչ որ չափով թեթևացնում է դրա քաշը, այսպես ասած։ Եթե Հայաստանի Հանրապետությունում 40%-անոց աղքատությունը, եթե Հայաստանի Հանրապետությունում 20, եթե ոչ ավելի տոկոսանոց գործազրկությունը, ես չգիտեմ, այդ թվերի մեջ երևի սխալվում եմ, որովհետև մենք օրեցօր այնպիսի դինամիկա ենք ունենում։ Լավատեսական թվեր եք ասում երևի։ Եթե Հայաստանի Հանրապետությունում դեղի, հացի, կարիքը, հուսալքությունը, հիասթափությունը, չգիտեմ, ապրելու ցանկության բացակայությունը մեր երկրի, մեր սիրելի երկրի վարչական տարածքի շրջանակներում մարդկանց համար, ուրեմն, եթե այդ բոլորը երկրորդական հարց են, ուրեմն կարելի է խոսել դրա արդիվ որևէ նախաձեռնության ծանր կամ թեթև լինելու քաշի մասին։ Եթե կան մարդիկ, որոնք թվարկածս խնդիրների և դրանք ընդամենը մի քանի ընդհանուր ձևակերպումներ են, դուք գիտեք, որ դա շատ ավելի լուրջ և բազմակողմանի, այսպես, քննարկման առարկան նյութ է բաղկացած բազմաթիվ ու բազմապիսի այլ հարթություններում գտնվող երևույթներից ու դրսևորումներից, եթե դրա վերաբերյալ որևէ մեկը երկրորդական մտածելակերպ, մտածողություն, մոտեցում կամ վերաբերմունք ունի, ուրեմն եկեք քննարկենք քաշն ինչպիսին է, բայց միջոցառումը նախաձեռնել է ՀԿ առաջնորդը, և կարծում եմ դրանով ամեն ինչ ասված է։ Այն ներկայացվածությունը, որից ես արդեն տեղյակ եմ և վաղը մենք կտեսնենք, ինքնին տալու է բոլոր հարցերի պատասխանները։ Ինչ վերաբերում է ՀԱԿ-ին, ՀԱԿ-ի հետ բոլոր հարցերը, որոնք նաև այդ միջոցառման են քննարկվելու, քննարկվել են վաղուց, քննարկվում են անընդ մեջ, ոչ միայն քննարկվում են, մենք աշխատում ենք միմյանց հետ, դնում ենք նպատակակետ, հասնում ենք դրան, մենք ամենասերտ գործակցության մեջ ենք, Հայաստանում համակարգային փոփոխություն, իշխանափոխություն, իրավիճակ փոխելու, իրականացնելու ուղղությամբ։ Եվ եթե ինչ-որ մի օր, ինչ-որ մի ետապում, ինչ-որ մի միջոցառում է տեղի ունենում, մեր ամենա մերձ կանգնած, ամենասերտ մեզ հետ գործակցող գործընկերը այդ պահին ֆիզիկապես ներկայություն չի ցուցաբերում, դա որևէ բան, կարծում եմ, նշանակել չի կարող,
Խոշորի մաստով եւ նրանք հակ ներկայացուցիչները տվել են դրա պատասխանը։ Okay, իսկ հակառակ տեսանկյունից, ասենք Տիգրան Կարապետյանի, Արամ Հարությունյանի, Գառնիկ Իսագուլյանի մասնակցությունը հզորացնում է համազգային շարժումը։ Յուրաքանչյուր ոք, ով ուզում է, որպեսզի Հայաստանը լինի սիրված, շոշափելիորեն սիրված, հարգված, գնահատված սեփական երկրի բնակիչների համար, որպեսզի սեփական երկրի բնակիչները Հայաստանի Հանրապետությունում ապրելու, աշխատելու, արարելու լիարժեք հնարավորություն ունենան, կարծում եմ բավականին լուրջ գնահատելի ծառայություն է բերում իր ցանկացած քայլով։ Յուրաքանչյուր ոք, ով ուզում է, որպեսզի երկիրը շենանա, մարդիկ չգնան այստեղից, որպեսզի մենք մնանք, շարունակենք սիրել մեր Հանրապետությունը, մեր լեռներն ու ձորերը, մեր քաղաքներն ու համայնքները, մեր հարազատներին վերջ-վերջո, որպեսզի կարողանանք զարգանալ, ուժեղանալ, հզորանալ, առաջացնել մեր եւ մեր հայրենակիցների դեմքին ժպիտ եւ կենսակերպից ու կենսագործունեությունից հաճույք։ Ես չէի ցանկանա նվազեցնել եւ նվաստացնել այն մարդկանց կամ կառույցների ցանկությունը, պորտկումը, գործունեությունը, քայլերը, որոնք նրանք իրականացնում են եւ ներդրումներ ընդհանուր գործի մեջ։ Իսկ գիտեք ինչ կա, հավաքական կերպարը համաժողովի մասնակցի չափազանց դրական է, որովհետեւ մարդիկ գալիս են ոչ մի վատ բան անելու չեն գալիս, մարդիկ գալիս են մի դրական օժանդակություն, մի դրական նպաստ բերելու բարեփոխումներին, համակարգային փոփոխությանը եւ իշխանապողությանը։ Կարծում եմ արդեն չի մնացել երկրում որևէ մեկը, ով այս վիճակից կարող է գոհ լինել, բացի նրանից, ով այս վիճակը ստեղծել է կամ սրանից քաղում է օգուտներ, հասույթներ, հա՞։ Բացի, ասենք, չգիտեմ, իշխող կառավարող մի փոքրաթիվ զանգվածից կամ խմբից, հետևաբար մնացած բոլորը պիտի պարզապես գոհացած լինեն։ Սենց մի տեխնիկական հարց, հա, կարծես թե վաղը նաև նշանակվել են լսումներ ազգային ժողովում նվիրված Գյումրիի այդ իրադարձություններին, դա իրար չի խանգարի։ Ես չգիտեմ ինչ ասել է խանգարել այս պահին։ Այսինքն եթե դուք ուզենաք ազգային ժողովում մասնակցեք, դուք կարողա չկարողանաք երկու տեղ միաժամանակ մասնակցել։ Ես մշտապես հնարավորություն ունեմ Փառք Աստծո, հատկապես իմ աշխատանքի ներողություն ավելորդ անհամեստության բացակայության համար ծավալների ու որակի բերումով ես միշտ հնարավորություն ունեմ իմ բոլոր հարցադրումներն ուղղելու եւ նրանց, ովքեր ներկա են լինելու այդ լսումներին եւ նրանց, ովքեր ներկա չեն լինելու այդ լսումներին կամ չեն լինում, եւ այդ հարցադրումներն ու պահանջները, ակնկալիքները, պարտադրանքը, հավուր պատշաճի աշխատելու մշտապես իրականացվում է։ Այնպես որ ինձ անձամբ եւ իմ մյուս գործընկերներին որևէ կաշկանդող բան այդտեղ չկա, բացի դրանից այն ամենը, ինչ անհրաժեշտ էր այս արթիվ ասելու ու նաեւ որպես պահանջ ներկայացնելու, ԲՀԿ քաղաքական խորհուրդը ընդամենը օրեր առաջ ներկայացրեց բավականին ծավալուն կերպով եւ այն հանրահայտ է։ Եթե համաժողովը բաց է լինելու, հա, երևի բաց է լինելու, չեք կարծում, որ դա կլինի պարզապես դահլիճային հանրահավաք։ Եթե միտեղ հավաքվում են 70-80-ի հասնող լուրջ ակտիվ գործող հեղինակություն վայելող երկարամյա կենսակերպ ու գործունեություն ապահովված, կենսագրություն ունեցող հասարակական կառույցներ, գործիչներ, կազմակերպություններ, եթե տասնյակից ավելի քաղաքական կուսակցություններ, լիդերներ եւ թմեր են ներկա գտնվում, եթե գրեթե բոլոր, թույլ տվեք ասել, ոչ իշխանական մտածողություն ունեցող քաղաքագետները, վերլուծաբանները, տնտեսագետները, ուղեղները, պոտենցիալը, այն պոտենցիալը, որը անհրաժեշտ է քաղաքական դաշտում, քաղաքական հասարակական գործունեության մեջ իրավիճակից դուրս գալու, իրավիճակ փոխելու համար մեկտեղում են իրենց պոտենցիալը հանուն նշած նպատակների իրականացման, ապա դահլիճային հանրահավաք է, թե չգիտեմ որևէ այլ կերպ է, ինչ կերպ ուզում եք անվանեք այդ միջոցառումը, ակնհայտ է մի բան, դրանից ելնելու է պրոդուկտ, դրանից ելնելու է արդյունք, լինելու է արդյունք, որովհետև ներողություն նման ուժի մեկտեղում չի կարող անցնել հենց այնպես, որովհետև նաև, նորից եմ ուզում կրկնել, բարգավաճ Հայաստանի գործունեությունը, գործունեության ձևաչափը, ծավալները
հատկապես ղեկավարի նախաձեռնությունների շրջանակներում կարծում եմ բոլորի համար ակնհայտ են։ Այսինքն պարզ է, թե ինչ եւ ինչպես է լինելու, եթե այն նախաձեռնել է Ծառուկյանը։ Եվ եթե նման թվով եւ կարևորը այստեղ նաեւ ներեք բառի համար որակն է, մարդկանց կառույցների կազմակերպությունների մասնակցություն է ապահովվում, ես վստահ եմ, որ կլինի այնպիսի արդյունք, որը թույլ կտա մեզ որպես գործիք այն օգտագործել հաջորդ մեր քայլերի ժամանակ եւ համակարգային փոփոխությունների ճանապարհին տանող մեր գործունեության ընթացքում։ Այո, product-ի մասին, հա, product-ը ձևավորումը ես այսպես եմ հասկանում, երբ որ կա օրակարգ, երբ որ չկա օրակարգ, հա, ապա ես ուզում եք կանխատեսեմ ինչի ասվելու։ Ասվելու է, որ 40% աղքատություն կա, որ հազարավոր մարդիկ լքում են Հայաստանը, արտագաղթ կա, ինչը իհարկե 100% կամ 120% ճիշտ է, եւ միակ ելքը իշխանապողությունն է։ Դա ասելու համար պետք է համաժողով անցկացնել։ Նախ իշխանապողությունը ցավոք սրտի դժբախտաբար այսօրվա իրականությունը հաշվի առնելով պիտի ասեմ, ինքնին, այսպես ինքնաբերաբար երկնքից իջնող եւ մեզ որպես պարքե, որպես ընծած տրվող բան չէ ցավոք սրտի այս պարագայում, եւ դրան պետք է ձգտել, եւ դրա համար պետք է մեկտեղել բոլոր կարող ունակ պոտենցիալ ունեցող ուժերին, ինչը արվում է, ինչը եւս արվում է այս միջոցառմամբ ի թիվս մնացած գործողությունների։ Չէ, դուք համաձայն եք, չէ՞։ Եվ ինչքան որ լայն լինի այդ կոնսոլիդացիան, ինչքան որ մեծ, լայն եւ գործունակ ու ազդեցիկ լինի այդ դաշտը, այնքան էլ ավելի արդյունավետ է դա։ Սա հերթական դրսևորումն է այն դեկլարացիայի, թե բարգավաճ Հայաստանը չի հավակնել եւ չի հավակնում միանձնյա որևէ որոշում կայացնելու երկրի մարդկանց ժողովրդի ճակատագրի վերաբերյալ հետագա գործողությունների վերաբերյալ։ Չի հավակնում միանձնյա որոշումների կայացման դաշտ գալուն եւ որոշումների կայացման դաշտում առանց որևէ մեկի մասնակցության, առանց որևէ մեկին հաշվի առնելու գործելուն։ Այսինքն սա, այսպես կարելի ասել, բաց դռների հայտարարությունն է բոլոր նրանց համար, ովքեր կարող են աշխատել, ովքեր ադեկվատ են ողջամիտ այն ստեղծված իրավիճակի նկատմամբ, փոփոխությունների ճանապարհին կարող են իրականացնել գործողություններ, որոնցով կնպաստեն ավելի արագ եւ ավելի արդյունավետ դրանց իրականացմանը, եւ վերջին հաշվով տարական հարցեր կան, որոնք վերջին, այսպես ամփոփիչ փուլում կդառնան ճանապարհային քարտեզ կամ գործողությունների ծրագիր, գործողությունների պլան։ Մեզ բոլորիս համար շատ պարզ է, որ տնտեսության մեջ փոփոխություն իրականացնելու համար, տեղաշարժ առաջացնելու համար, ոտքի անելու համար անհրաժեշտ է ազատվել մենաշնորներից, անհրաժեշտ է բարձրացնել գյուղատնտեսությունը, անհրաժեշտ է ապահովել նյութական բարիքների, միջոցների հավասար շրջանառություն, անհրաժեշտ է ստեղծել նպաստավոր պայմաններ մանր ու միջին բիզնեսին, ընտանեկան բիզնեսին, ինչ-որ ձեռնարկատիրությամբ զբաղվող մարդկանց համար իրենց աշխատանքը իրականացնելու, հասույթ շահույթ ստանալու հարկ վճարելու պետությանը եւ այդպես շարունակում ես, բոլորիս համար դա պարզ է, բայց հասկանալի է, չէ՞, որ այս դեկլարատիվ մակերեսային բանաձևի տակ պիտի լինի տնտեսագետի լուրջ աշխատանք, պիտի լինի վարչարարի լուրջ աշխատանք, չգիտեմ, հարկային մարմնի, մաքսային մարմնի եւ պետական այլ կառույցների, այսինքն անհրաժեշտ է լուրջ մարդկային ու կադրային պոտենցիալ։ Եվ այս միջոցառումը, ինչու՞ չէ, նաև հնարավորություն է ցույց տալու այն մարդկային ու կադրային պոտենցիալը, որը հնարավորությունների, գիտեք ինչ, ռեալ կարողությունների, նաև ավանդի հասարակության երկրի առջև համարժեք, մի խոսքով, մի շարք հատկանիշների, անհրաժեշտ հատկանիշների եւ կողմերի, այսպես, ամփոփմամբ կարող են մարդկանց, ուրեմն, համար, գիտեք, լցնել է պետք այն ամբողջ տիրույթը, որը կոչվում է պետական կառավարում, կարող ունակ մարդկանցով, համապատասխան ձիրք ու հատկանիշ ունեցող մարդկանցով։ Իսկ ովքեր են այսօր բացում իրենց դռները նման մարդկանց համար, ուղղակի երկրով մտահոգ մարդկանց համար, ուղղակի սրտացավ վերաբերմունք, կարեկցանք, կամեցողություն ունեցող, կրթություն վերջին հաշվով հմտություններ ունեցող մարդկանց համար, չէ՞, որ սա ահռելի կադրային պոտենցիալ է, ահռելի բազա է լուրջ ու մեծաթիվ
ընդ որում, որովհետև խոսքը նա մի քանի 100 մարդու մասին մեծաթիվ կազմով պոտենցիալ է, որը դուրս է մնացել երկրում որոշումների կայացման դաշտից։ Ինչու՞, որովհետև ունենք քաղաքական մենաշնոր, ինչու՞, որովհետև եթե չես կարում համապատասխան կուսակցության կրծքանշան, բացարձակապես կարևոր չէ, քո գիտությունների դոկտորի ատեստավորումը ներերություն տար պահի տանը, կարևոր է որպեսզի ունենաս ՀՀԿ-ի գրքույկ, այս սրանից պետք է դուրս գալ, եւ այս միջոցառումը ես գտնում եմ, սա իմ անձնական կարծիքն է, կարծում եմ շատ երեկակիս են, հերթական ու բավականին համոզիչ քայլերից մեկն է այս իրավիճակի հանդեպ գոնը ընկալում փոխելու։ Վերջին հարցը, էլի կիսատեխնիկական, գուցե ես այդ հարցը տվել եմ, եթե տվել եմ, դուք ինձ կներեք, հա, այ դուք ասում եք մեր առաջնորդը S, մեր առաջնորդը N եւ ոչ միայն ձեր կուսակցության անդամները, դրա մեջ չկա անձի պաշտամունքի ինչ-որ տար։ Եթե մի հատ ուշադիր նայեք իմ դեմքին, եթե ես նման եմ մարդու, ով կարող է հենց այնպես ինչ-որ մեկին պաշտել կամ պաշտել ու հարգել ինչ-որ բանի դիմաց, ուրեմն ձեր հարցը տեղին է։ Չկա երկրագնդի վրա առայժմ համենայն դեպս, չկա, ես 36 տարի, 36-րդ տարին է ապրում եմ մեր երկրում եւ երկրագնդի վրա, եւ երբեւե չի եղել այնպիսի անձնավորություն, որին ես կարող եմ հարգեմ կամ առավել եւս պաշտեմ ինչ-որ բանի համար, աշխատանքի, չգիտեմ, գումարի, կարիերայի կամ գեղեցիկ աչքերի կամ բացառությամբ կանանց հանդեպ վերաբերվում։ Կան հատկանիշներ, պաշտելը եւ հարգելը տարբեր բան։ Կան հատկանիշներ եւ կան շատ կոնկրետ դրսեւորումներ, եթե ուզում եք խոսենք դրանց մասին։ Թե մարդը, որը ունի սիրտ, որը ունի ամեն ինչ եւ որին մտահոգում է, որ երկրում կան կոնցենտրացիոն ճամբարներում ապրող մարդկանց պես ապրողներ, արդեն արժանի է, որպեսզի նրան օժանդակես խնդրի լուծման հարցում։ Մարդ, որն ուզում է իրականացնել փոփոխություն վերաբերող 100 հազարավորներին, արդեն արժանի է ուշադրության։ Եվ երբ որ ես մտա ԲՀԿ-ի թիմ, ես մտա այն պատճառով, որ դիտարկման արժանի գտա այն գործողությունները, մտածմունքը, որն արկա էր ԲՀԿ-ում, եւ բնականաբար այդ ամենը գալիս էր ղեկավարից, որովհետեւ անմիջապես իր հետ շփումներով, իր այսպես մեկնած ձեռքով եւ իր առաջարկներով, իր ուղեցույցով ես հայտնվեցի այնտեղ։ Հիմա ու ճիշտ այնքան շարունակելու եմ բոլոր հնարավոր ջանքերս գործադրել այդ ճանապարհն անցնելու համար, ճիշտ այնքան, ինչքան հավատում եմ այդ ամենին։ Եթե որևէ մի պահ կասկածեմ կամ վարանեմ, հաստատ ոչ մի քայլ չեմ ձեռնարկի։ Եվ խաչ կդնեմ ինքս իմ գործունեության վրա, փառք Աստծո, որ հավատում եմ եւ շարունակում եմ ու շարունակելու եմ։ Ինձ համար շատ պարզ է մի բան. Երկրում ապրելը վատ է, երկրում ապրելը դժվար է։ Մարդիկ էլեմենտար արժանապատվության խնդիր ունեն կապված տարական կենսակերպի անհրաժեշտությունների հետ։ Եթե կա մարդ, եթե կա ուժ, որը գիտեք ինչ, ամենևին չհետապնդելով ոչ անձնական, ոչ թիմային, ոչ մի հետապնդելու կարիք ու անհրաժեշտություն չունենալով, այսպես շահու խնդիր, ճգնաժամային վիճակում գտնվող մարդկանց ձեռք է մեկնում եւ ձեռք մեկնելը ուզում է վերածել այսա կարևոր հանգամանքի համակարգված ու համակարգային երևույթի, քանի դեռ կարող եմ, քանի դեռ ունակ եմ, ես այդտեղ եմ եւ ուսերիս վրա պատրաստ եմ կրել պատասխանատվության որոշակի չափ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, այսօր իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր ԲՀԿ մամուլի խոսնակ խմբակցության անդամ Տիգրան Ուրիխանյանը մենք կդիմենք վաղ ստեսում։